Լավ եք։ Մենք մեր բաղը համար ենք եկել։ Ինչ պատմություն է։ Մեր բաղը քանդալ է, չորս բաղը։ Ճանապարհի համար, հա։ Հիմի խնդիրը այդ այգիներն է։ Մենակ այգիները չի։ Խնդիրը առաջինը գյուղին շատ խնդիրներ ունի։ Գյուղին չունի ջրամբարան։ Ջուր։ Խմելու ջուրը համար պակասում է։ Հա, չունի։ Ջուր ջան, դե տենց հարցեր են։ Դե ձեզ մի բան ասեմ։ Դե պիտի իրեն ներկայացնեմ։ Տեսեք, Հայաստանում տենց գյուղ չկա, որ տենց խնդիր չունենա։ Այսինքն հերթով պիտի սարքեն։ Հերթով կսարքեն։ Բայց այդ եկեք հələ մի հատ այդ հողի վրա, այդ հողը փաստորեն ձեր սեփականությունը չի եղել։ Դուք խոստովանեք, որ ձեր սեփականությունը չի, մենք է խոստովանենք, որ Մենք սեփական դուք ծառեր եք ունեցել, մի հատ լուծում չունեինք։ այս պատմությունը։ Կլինի, բայց տա։ Դե Հա, մեզ պասպորտ դե որ չունենք, ասում եք մի բան պիտի մտածենք, էլի ինչ անենք։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, Որ չանենք ջղայնանալու։ Չէ, ջղայնանալու չի, չէ։ Գիտենք անուն ազգանուն դեմը ծառ, անուն ազգանուն դեմը ծառ։ Առաջարկում Ավագանին համայնքի, պարոն հետո Շնորհակալություն, եթե պաշտոնապես ճիշտ Ավագանի ստորագրի, որ այո, Ճիշտ միշտ չկա, ծառերի թվով։ Մի թիվ ենք որոշելու։ Պարոն Փաշինյան, Շնորհակալություն։ Ո՞վ է տանկերը։ Ոնց է։ 16 միլիոնով ծառ ես պրծնես։ Միշտ ես Բա ինչ ենք անում։ Բա փող ունես որ դնես։ Դա պետք է անեք, հիսա չէ թողելու տունը։ Բայց Տեր Գորիս Տաթև այս հենց է կառուցում։ Հա դե ճիշտ է, բայց հիմա ինչքան է կսարքես 16 միլիոնով։ 16 միլիոնը Քրիշը կտնես գոնե։ Քրիշը կդնեմ։ Հա ռեմոնտը կմնա, ինչը կմնա քո հաշվին։ Սվաղներ հնարավոր է որ այդ թողին երեքի։ Ճիշտ ասած 90% աշխատանքի մենք ընտանիքով ենք կատարում։ Պարոն վարչապետ, իրանք են անում այդ գործողությունը, մի քիչ գնում կոխվում։ Այս եթե մի քիչ էլ մասնագետներ հրավիրվի, արդեն Դե դրա իմաստն էլ է, որ 16 միլիոնը վերցնեք, մի քիչ էլ դուք տնեք ու ստանեք, էլի։ Հիմա որտեղ եք ապրում, տունը որտեղ է։ Հիմա հայրական տունս է, այս երկրորդ տունն է։ Ես հայրենադարձ եմ, 30 տարի այստեղ չեմ ապրել, Ռուսաստանի Դաշնությունից։ Բայց դե առյուծի բաժինը արվում է, չէ՞, 16 Դե ներդրում էլ անում։ Հա, արվում է։ Դե մյուս անգամ որ գամ, հույս ունեմ արդեն բացումը Անպայման։ Լավ եք սովորում։ Գնացի։